Եթե սեռական ակտի ժամանակ հեշտոցից ձայներ են լսվում։ Արա կարիճներս, արա, եթե սեռական ակտի ժամանակ կամ ընդհանրապես ձեր հեշտոցից ինչ-որ ձայներ են լսվում, ուրեմն այնտեղ մարդիկ կան, որ այնտեղ չպիտի գտնվեն, այսինքն դուրս հրավիրեք իրանց։ Միշտ ջոգում ես չոտքի սեռական ակտի ժամանակ հեշտոցից այդ շինարարական աշխատանքների ձայներ գա։ Կամ խոսքեն լակոտները էլի արա հեշտոցի մեջ բարձր մուզիկա են։ Արա Թերեզա ջան, մի քիչ կոնկրետացրա, ինչ ձայներ խոսքի, ասենք, չգիտեմ, եթե խոսքի հեշտոցից ինչ որ բան ձայն ա գալի, որ ինչ որ մեկը ոնց որ չիպս ուտի, այդ դեպքում ինչ։ Օրինակ անմիզապահություն։ Արա, բայց գիտես, չէ՞, ես որ փոքր էի, գիտեի աղջիկը վեշնի անմիզապահություն։ Դե իրան ջոգիր։ Կամ հեշտոցային չորություն։ Ուրեմն ձեր անունը Լյուսի Քոչարյան է եւ հնարավոր չէ ձեզ օգնել։ Ապա Մոնալիզա լազերային միջամտությունը հենց ձեզ համար է։ Արա, բայց ով ինչ ուզում է ասի, այդ Մոնալիզայի նկարը տավարի ցավ նկար է, արա, բեսամ գեշ, անդուր, պրոստը նենց են արա։ Արա, բայց ջոգում ես, գնում ես գինեկոլոգի մոտ, գինեկոլոգ ջան, հեշտոցից մեջ բան 11-ից հետո աղմկում են, ինչ կա, ոնց, Մոնալիզա լազերային միջամտություն, ու պրյամո ջոգից։ Արա, բայց այս վիդեոյի ամենաբոցը գիտես որն է, կոմենտների տակ ջոգիր մարդիկ կան բան են գրել, ինչ արժի բան, ջոգիր սենց։ Էդի նույն բանն է, ոնց որ խոսքի մտնես պոլիկլինիկա, ջոգիր ու սենց միջանցքից գոռաս, իմ հեշտոցի մեջից ձեներ։ Մոնալիզա, մենք կլրացնենք քո հեշտոցը։ Դե չմոռանաս լայք, follow ու Նիկոն ասել էր փոխանցեմ, որ մտնեք մեր Telegram-յան ալիք Funny Moves 47, որովհետև ընդ վիդեոները որ գցում ենք, հետո տենց բոցվում բան է, ոչ հավես է անցնում, էլի, ձրի է, արա, ջոգում է։